Գագիկ Ծառուկյանը շարունակում է մարզային այցերը թիմակիցների հետ։ Հերթը Արարատինն է։ Եկել է տեղում լսելու բնակիչներին մտահոգող առաջնահերթ խնդիրներն ու առաջարկները, ներկայացնելու դրանց լուծման իր տեսլականը։ Մեկնարկը Մխչյան գյուղից է, որտեղ ընդունելությունը ջերմ է, շփումն անմիջական։ Ես Աբովյանց եմ, 50 տարի ապրել եմ Աբովյանում, ձեզ մոտիկից չեմ տեսել, պարոն Եկել եմ։ Ծառուկյան, այսօր եկել եմ Մխչյան ձեզ Պարոն Ծառուկյան, ձեզ ցավը տանեմ, շատ շնորհակալ եմ։ Շատ զգացված եմ։ Բարով ես եկել, սիրում հարգում եմ։ Աստված քեզ պահապան լինի։ Աստված քո հետն լինի։ Մինչև վերջ թո քո հետն լինի։ Աստվածը վերևից նայում է։ Սիրում հարգում եմ քեզ։ Որպես մեծատարովան, որպես լավ մարդ սիրում հարգում եմ։ Եկե հասել եմ սե, որ ես քեզ տենամ։ Ոնց իմ ընտանիքին եմ ցանկանում, ոնց է քեզ եմ, պարոն Ծառուկյան։ Դու մեծատարով լավ մարդ ես, սիրում հարգում եմ քեզ։ Աստված թող ինչքան լավ բաներ կա, թող քեզ տա։ Բոլորիս, ժողովուրդ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ոչինչ, լավ է։ Ամեն ինչ նորմալ է։ Հատուկ եկել եմ ձեզ լսելու, որ ոչ թե կաբինետերում նստած ծրագիր կազմեն, որ բանից անտեղյակ, այլ հիմնական ձեր խնդիրը, պրոբլեմը, դարդուցավը, շրջել եմ գյուղերում, ես գիտեմ, բայց ուզում եմ անձամբ ձեզնից լսեմ, ո՞րն է ձեր խնդիրը։ Մարդիկ այստեղ հիմնականում ջերմոցային տնտեսությամբ են զբաղվում։ Գյուղատնտեսական տարին բացվում է, խնդիրները ջրի երես գալիս։ Ոլորտը առողջացնելու ու զարգացնելու համար պրոֆեսիոնալներ են պետք, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Պարոն Ծառուկյան, համար առաջին խնդիրը գյուղացիների, որ այսօր հողակտորը ստացել է 30 տարի առաջ, ուզում եմ այդ ջերմոց տուն սարքի, 4 ամիս տանում բերում են, այդ փողն էլ որ հավաքել է տուն սարքի, ձեռից առնում են, Փող ոնց են առնում։ Ոչ են առնի։ Այդքան կադաստր մուծի, այդքան գծագրի համար մուծի, այսքան էդ արա, մի 4 ամիս էլ տանում բերում են, այս մարդը փոշմանում է, ասում է թողեմ այդ ամսնից։ Հիմնական գիտեք ինչն է խնդիրը։ Հիմնական խնդիրը, որ ամեն մարդ, կապ չունի կուսակցական պատկանելությունը, ազգանու բնակել, այլ պետք է այդ ոլորտի մարդ լինի, տիրապետի, հասկանա, որ գործը առաջ գնա։ Եթե մարդը 40-50 տարի չի աշխատել, ոչ մի պաշտոնի, պատական կուսակցությունում այսօր պաշտոնի են դրել ու չի տիրապետում դաժե ոնց աշխատի։ Հիմնական խնդիրը սա է։ Պետք է մարդը տվյալ ոլորտի աշխատող լինի, աշխատած լինի, լիարժեք կապ չունի որ կուսակցությունից կլինի, այլ որ կարողանա այդ ոլորտում հիմնական մարդու մատից փուշ անի։ Ինքը պետք է իրան դնի դիմացինի տեղը, պետք է պատկերացնի, եթե մարդը կարիքի մեջ է դիմա, ոնց պետք է մոտենա։ Դրա համար եմ այսօր ես եկել հաթաթ շփվելու, լսելու ձեզ, որ այսօր Ծառուկյանը ոչ մի բանի կարիք չունի։ Ծառուկյանը սովորական բանվոր ընտանիքի տղա է, որը զրոյից կայացել, սկիզբն էլ գիտեմ, վերջն էլ գիտեմ, այն գումարը ոնց եմ վաստակել, սաղ երկիրը գիտի, այլ հիմնական խնդիր պետք է բոլորին հնարավորություն տրվի, որ մարդը կարողանա աշխատի, իր տունը պահի։ Բոլոր խնդիրներն ունեն լուծումներ, իսկ ճանապարհը հստակ է։ Մարդկանց պետք է տալ աշխատելու հնարավորություն։ Այսօր գյուղացու վիճակը ի՞նչ է։ Սահման պահողը գյուղացին է, ժողովրդին կերակրողը գյուղացին է։ Այսօր վարկի տակ էս վեգալա վարկը չի կարող փակի, մյուս վարկը մինչև փակի, ձեռ չի տալի, խաղողի բաղն էլ է քանդում, մնացածն էլ որտեվ չի կարող ապրի։ Վարկերի տակը երեխեքն էլ թողում գնում են, ճիշտ է թե ոչ։ Ես եկել եմ ստեղ ասելու, որ ամեն ինչ հնարավոր է փոխել։ Հարկավոր է, որ ճիշտ մարդիկ լինեն։ Ամեն ոլորտում թող այնպես մարդ դնեն, որ այդ մարդը ձեռագ ունի, պատմություն ունի, աշխատել է, տիրապետում է, աշխատողի ղադրը գիտի, ոլորտի ղադրը գիտի։ Գյուղատնտեսության մեջ եթե գյուղնախարարություն չկա, գյուղացին ում պետք է դիմի։ Պարարտանյութ չկա, վառելիք չկա, սերմ չկա, մթերում չկա, ջուր չկա, ջուրը կարա գնա թափի Արաքս, բայց չեն թողի բացես, ջրես, կամ մի հեկտարի հիմա ինչքան են գումար վճարում, 60,000 թե 70,000։ 70։ Բա 70,000, եղբայր ջան, դու ամիսը ջրում ես 4 անգամ, չէ՞։ 4 պետք է ջրես։ 320,000, դու այդ հեկտարից ինչ պետք է անես, որ 320,000 ջրի։ Իսկ եթե չէ, դա ինքսկյան թափում Արաքս, չէ՞։ Դա Աստծո տված բարիք է, որ պետք է ժողովուրդը օգտագործի։ Ես այսօր լիարժեք տիրապետելով, հասկանալով, գնահատելով, որ այս հարկավոր է կարգավորել, որ այսօրվա մեր այս վիճակը պարտված, խեղճացած, մեզ պատիվ չի բերում։ Մենք պետք է մեր մեջ կուղղենք, որ ամբողջ աշխարհը մեզ հարգի, այս վիճակում մենք չենք եղել։ Մարդուն գնահատում են անցած ճանապարհով, կատարած գործով, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը։ Միայն մեծ-մեծ խոսելով խնդիրները չեն լուծվի։ Հայրենիք են բաժակաճառ չէ, որ ելնում խոսում են, Պետք է ասես մի հատ դու կյանքում ինչ ես արել, ախպեր, քու երկրի համար, քու աշխատողի համար, գյուղացու համար, սպորտսմենի համար, որևէ մի բան ինչ ես արել, դու բացի դատարկ խոսալուց։ Դուք իրար հետ մի մարդու պես նստեք, երիտասարդությունա, ուսանողությունա, իրար հետ քննարկեք որն է ճիշտ։ Այդ ասողներից ով է իրական կյանքում քարը քարին դրել, ինչա սարքել, ինչա արել, ամեն հարց լուծում ունի։ Տեսնելով այս խեղճացած պարտված վիճակը, որ աշխարհում մեկ մեր հայրը գլուխները կախ են ման գալի, ասեմ գնամ մի անգամ էլ հավաքեմ իմ ժողովրդին, ասեմ ժողովուրդ ջան, էս ա վիճակը։ Ես չեմ ուզում, որ իմ երեխեն, իմ թոռը գլուխը կախ մեծանա, իմ ժողովուրդը գլուխը կախ։ Աշխարհում մեկ լավ բան են ասում, հայ արեց, հայ հաղթեց, քեզ հզոր ես զգում։ Մի վատ բան են ասում, պուճուրանում ես, եղբայր ջան, էդ ա։ Մարդիկ բարեկեցիկ կյանքով կապրեն, եթե տնտեսությունը զարգանա։ Դրա համար մեզ պետք են խոշոր ներդրումային ծրագրեր, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Ես ամեն ինչ ունեմ, բայց իմ միով ծաղիկով գարուն չի գալի։ Պետք է ժողովրդի վիճակը լավ լինի։ Պետք է գնացածները հետ վերադառնան։ Ցանկացած մարդ ուզում է պարզ ճակատով տուն մտնի, կարողանա թոռան երեսն էլ նայի, երեխու երեսն էլ, կնոջ երեսն էլ նայի։ Պետք է պայման հնարավորություն, որ մարդը աշխատի, դրա համար պետք է ստեղծեն մարդուն հնարավորություն, արտոնություն տան։ Այսօր ունենք 650 հազար ընտանիք, 2 միլիոն 400 հազար վարկառու։ Այսինքն տնից 3-4 հոգի վարկի տակ են, ճիշտ է թե ոչ։ Թե սխալ եմ ասում։ Ճիշտ է, ճիշտ։ Եղել է տնտեսական ճգնաժամ, եղել է կորոնավիրուս համաճարակ, եղել էր պատերազմ։ Ժողովուրդը չի կարողացել աշխատել, վարկի պարտքի տակ էր, ճիշտ է թե ոչ։ Պետությունը 9 միլիարդ էր պարտք, որ ժողովուրդը դրանից խաբար չի։ Եթե մենք 2 միլիոն 200 հազարի 3 միլիոն դրամ, կապ չունի ընտանիքում քանի հոգի են վարկի տակ, տալիս է ժողովրդին այդ վիճակից հանելու համար, ընտանիքը 10-12 միլիոն գումար էր վերցնում, պետական պարտքը 9 միլիարդը թող դառնար 10 միլիարդ 100 միլիոն։ Պետք է երկու հատ մեծ խոշոր տնտեսական պետական ծրագիր իրականացնել։ Ոչ թե ասենք մի հատ գործարան բացում են, տելևիզորի գործարան, մի հատ սառնարանի գործարան, մի հատ մեքենայի գործարան, մի ամիս հետո փակում է։ Չի լինի։ Խոսքերով ալել է, բայց հիմի Դրա համար ասում եմ, խոշոր իրականություն ամենի պետք։ Խոշոր ներդրումային ծրագիր, որ դա եղավ, լիարժեք ամեն ինչը աշխատատեղ էլ կբացվի, ամեն ինչ էլ կանի։ Հիմա ես հասարակ բան ասեմ, հիմա եթե մեր այսօր մոլիբդենի գործարանը 40 միլիոն տոննա հանքանյութ է հանում, արտադրում, բայց ասենք ստե մշակում չկա, դա ուղարկում են արտասահման։ Ուղարկում են արտասահման, դրա դիմաց 400 միլիոն փող են տալի, բայց դա արժողությունը 4 միլիարդ է, որ այդ գործարանը ստեղ դնեն, այդ 3 միլիարդ ու կեսը կմնա մեր երկրում։ Հա ոչ չի մնա։ Քանի հազար մարդ այդ գործարանում կաշխատի, որ մշակեն։ Բացի դա, դրանից դուրս է գալի ծծմբական թթու, չգիտեմ, ընդ պարարտանյութ, ֆոսֆորային, ազոտային պարարտանյութ։ Բացի դա, մեզ մոտ ունենք պղնձի կաբելային գործարան, ալյումինի գործարան։ Այդ բոլոր մարդիկ կաշխատեն, այդ փողը կմնա ստեղ։ Դրա հետ երկու հատ էլ նորից անեն, ամեն ինչ իր տեղում կլինի։ Մխչյանի բնակիչներին հետաքրքրում է Հատիսի գագաթին կառուցվող Հիսուս Քրիստոսի աշխարհում ամենաբարձր արձանի շինարարությունը։ Նայելով այս վիճակը, որ մենք ասելու բան չունենք աշխարհին, Աստծու կամոք միտք առաջացել մոտս, որ Հիսուսի արձանը կառուցեմ, որ գոնե մեր հայությունը աշխարհում ասելու բան է, որ մենք աշխարհի առաջին քրիստոնյաներն ենք։ Գնահատելի բան է։ Եվ ամենակարևորը, որ դա լինի ազգային վերածնունդի, ներքին հաշտության, համերաշխության խորհրդանիշ աշխարհում ամբողջ հայությանը։ Մեզի կարևոր հայրենիքն է, պետք պահել, պաշտպանել եւ բարգավաճել։ Բոլորի երազանքը դա է, այո, բարդ բան չկա, հոպար ջան, չկա։ Մխչյանի բնակիչները նաև հետաքրքրվում են Գագիկ Ծառուկյանի առողջությամբ, սոցցանցերում են տեսել, որ աչքի վիրահատություն է ունեցել։ Վիրահատել եմ, դրա համար ակնց եմ դրել։ Ոնց է հիմա առողջական։ Հələ չեմ կարող ասեմ, աղջկաս մոտ եմ վիրահատել։ Գերմանիա չեմ գնացել, ուզում եի Գերմանիա գնայի, աղջիկս ասեց մեզ մոտ ավելի լավ կանեն, քան Գերմանիա։ Հիմա գնահատական ես ուրբաթ օրը կասեմ, Դե, քաջ որ առողջություն։ Գերմանիա գնացեք, թե Հայաստանում։ Որ Եղանակները տաքացել են, տղամարդիկ օրվա մի մասը նաև զրուցարանում են անցկացնում։ Անմիջական զրույցի ընթացքում Գագիկ Ծառուկյանին առաջարկում են միասին թղթախաղ խաղալ։ Առաջարկը չի մերժում, բայց պայմանով։ Կարող է հանգարտ բլոտ խաղանք։ Բլոտ։ Հա։ Բայց մարջով եմ խաղալ, ունես չէ։ Բայց էլ ինչ բան չանեք, որ ընկնենք տոկոսի տակ մենք։ Չէ, ախպեր, ձեր գինին, իմ արաղը կամ կոնյակը, որ Երկուսը մեկ։ Ձեր կոնյակն էլ է լավ։ Դու հիմա ինչ գին ունես, թե արաղ, ինչ ունես, տունը քաշած, ինչ ունես։ Ամեն ինչ էլ ունեմ պահած, հոգապահած, այս լավ վեպի համար։ Չէ, դեպքը չի, եթե կրվես, ուզում եմ, եթե կրվես, Հա։ ես եմ տալիս, հարց չկա։ Всё։ Չէ, մեզ կրելը դժվար է, քեզ ասեմ, մենք չենք կրել։ Հաղթեցինք, շնորհակալ ենք։ Մենք էլ ենք շնորհակալ։ Ես, որ նա հյուրասիրես, համ կոնյակը, համ կոնյակ։ Խաղացել ենք խաղի արդյունքն, ասତେ բա բոլորին հյուրասիրել։ Հա, շատ շնորհակալ ենք, ապրեք։ Բարի Սարուկյանը երկիր կառուցող հույս, հավատը մեր հայ ազգի հույս է։ Պետք է իրանք օգնեն մեզի ժողովուրդին փրկեն։ Այդ բանը խանեն մեզ դուրս։ Պետք է թուրքը եկել մեր երկիրը։ Երկիր ինչի վրա է հույս դրի։ Երկիր հույսը դրի ուժեղ մարդի վրա։ Ուժեղ պետք է որ երկիրը ուժեղ լինի։ Եթե դու թուրք մարդ ես, դեռ ինչ երկիր։ Ցավը տանը, բա հույս հավատեն ես դարվերան է։ Այնա պետք է երկիր կառուցել, վա պետք կառուցի։ Ամբողջ աշխարհն է ճանաչում իրան, ով չի ճանաչում։ Խո մենակ մեր Հայաստանը չի ճանաչում։ Բա երկիրից երկիր ճանաչում են մարդ։ Մարդին ճանաչեն, որ մարդը ուժեղ է, չէ։ Որ ճանաչես են ուժեղության խմոր, որ երկիր կառուցի, երկիր պահի, ժողովուրդ պահի, Հայաստան պահի։ Պարոն Ծառուկյանը շատ հարգված մարդ է Հայաստանում, բոլոր հայերի կողմից։ Շատ բան արել հայ ժողովրդի համար, հենց սպորտսմեններին մենակ որ ոգևորում է, ուղարկում է, մեդալներ են բերում, էդի մեծ բան է։ Դրսում որ ինքը պրեզիդենտների նման ընկերներ ուներ, դրանք հո իզուր չէին, նրանք մենք հայերս ոչ մի բան չենք կարա իրաց տանք, բայց նրանք կօգնեն Հայաստանին։ Թուրքի հետ պետք է մենք ապրենք։ Ես իրան շատ եմ հարգում, տիկասի։ Դրա հետի եկալ եմ վեր իրան տեսնանք զոր դիմավորինք, մեր հարգանքը նահաշտանք իրան, կարող է մարդ լինի խոստանա, բայց ոչ մի բան չանի։ Բայց ես կարծում եմ, եթե Գագիկ Ծառուկյանը ինչ որ մի բան ասում է, էդի 100% տենց էլ լինելու է։ Մենք շատ սիրում, հարգում ենք պարոն Ծառուկյանին։ Ինքը շատ ա եղել մեր արցախցիների կողքին, բազմազավակներին, սպորտսմեններին։ Մենք ուզում ենք ընդամենը խաղաղություն։ Մեր բոլորի ցանկությունն է։ Մենք հավատում ենք իրան։ Մտքերը շատ դրական են, հայրենասիրական մտքեր են։ Մենք էլ որպես ժողովուրդ կանգնած ենք պարոն Ծառուկյանի կողքին, որպեսզի իր ծրագրերը ի կատար ածվի։ Մղջանում Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը հարգանքի տուրք է մատուցում արցախյան պատերազմների ժամանակ անմահացած տղաների հուշարձանի մոտ։ Այստեղ նրան դիմավորում է 44-օրյա պատերազմում հերոսաբար զոհված Տարոն Անդրեասյանի հայրը։ Հայր ջան, քեզ համբերություն։ Ամենակարևորը պետք է չլիներ, ինչ էլ հիմա մենք ասենք, ինչ էլ ասենք, միևնույն է, այդ վերքը քո սրտում կա, ցավը տանա։ Քեզ համբերություն, քեզ այսօր պետք է ուշադրություն վերաբերմունք, թե հետևակի վիշտը գլխիդ հառի։ Դե չէ ուրիշ ինչ էլ ասենք, ցանկացած ծնողի համար դա ցավա, վիշտ է մինչև իր կյանքի վերջ։ Պետք է հանրությունը, ամբողջ հայ ժողովուրդը հարգի, գնահատի, որ հերոս տղա ես տվել, որ գոնե այդ խոսքերով թեթևակի ինչ որ պա դու մխիթարվես։ Հիմացի ամեն ինչով պատրաստ ենք որպես մարդ, որպես հայ, գնահատելով, հարգելով, այդ ամեն ինչը բարձր պահելու համար։ Տարոնի ախպերն է։ Դու պարապում ես, ամուսնացել ես, Չէ, 20։ Շուտ պսակի մի հատ ախպոր անունը դիր։ Անպայման։ Երբ որ տղա ծնվեց, այս տղա որ անունը դրեցի, իմացի, տեղյակ ես պահում, ես մի հատ ցուլ եմ ուղարկում, գալիս եմ շնորհավորեմ։ Անպայման։ Պայմանավորվեցինք, երբ ես պսակվելու։ Չեմ կարող ասել։ Բայց շուտ պսակվա, հետդ մեծանա, ախպեր ջան, հիմա դու որ գոնե կորցրածը հետ բերես, որ պապան էլ, մաման էլ մխիթարվեն։ Շուտ պսակվի։ Պայմանավորվեցինք։ Պատերազմի ժամանակ Տարոնը շրջափակման մեջ է ընկել, բայց չի հանձնվել։ Իր կռիվն արիաբար ու հայորդուն վայել խիզախությամբ տարել է մինչև վերջ։ Ծաղիկներ հուշարձանի մոտ խնկարկում ի հիշատակ հերոս հայորդիների։ Կարող է հպարտ պետք է քայլես, գլուխդ կախ չքայլես, այլ հպարտ քայլես, բայց վիշտը վիշտ է։ Քեզ համբերություն։ Արարատի մարզում հաջորդ անակնկալ այցը այգեզարդում է։ Մինչև գյուղատնտեսական հարցերին անցնելը համայնքի բնակիչները մեծ քաղաքականությունից են հետաքրքրվում։ Հարցադրումները բաց են ու անկաշկանդ, պատասխանները առավել քան սպառիչ։ Իմ հիմնական ցանկությունը լսել ձեզ եւ իմ տեսակետում մոտեցումը ձեզ ասեմ։ Ասեք, ինչ հարցեր ունեք։ Ընտրվելու դեպքում հնարավոր է Գյումրի երկու սցենարով միանաք ուրիշ ուժերի։ Ժողովուրդ ջան, ասեմ, հիմնական որ բոլորն էլ տեղյակ լինեն, բոլորն էլ մտահոգություն են, ժողովրդին թյուրիմացության մեջ են գցում, անում են որ սրան ձայն տան, անում են նրան ձայն տան։ Ես ձեզ ասել եմ, որ ես հիմնականում վարչապետ չեմ ուզում դառնամ։ Ես այսօր ուզում եմ առաջ ուզում եմ հարց տամ վարչապետի թեկնածուն ով ա ալել։ Ասեմ, ցավը տա, հա պիտի ասեմ։ Շատ ճիշտ ես անում, այո, որ դու իմանաս ում ձայնը տաս, ընդունում եմ։ Այսօր հիմնական խնդիրը, որ դուք իմանաք, ես ոչ հիների հետ գործ ունեմ, դա 100% գրեմ, ստորագրեմ, նախկինների, ոչ էլ այսօր գործողների հետ գործ ունեմ։ Մեր երկրին պետք է ապագայի վարչապետ, որ այս բոլոր խնդիրները կարգավորի, մեր ժողովրդի մեջ կուղղվի, խեղճությունից դուրս գան, մարդիկ կարողանան ապահովված, երաշխավորված խաղաղություն լինի, տնտեսությունը զարգանա, մարդու մատից փուշ անեն, ըստ ոլորտների մարդկանց աջակցեն, օգնեն, հնարավորություն տան։ Մարդկանց հուզող թիվ 1 հարցն այսօր անվտանգությունն է։ Գագիկ Ծառուկյանը ներկայացնում է իր տեսլականը։ Ընտրվելու դեպքում հարևանների հետ ինչ հարաբերությունների մեջ պիտի մնանք։ Պետք է լինի երաշխավորված խաղաղություն, որ ասենք թե հզոր պետությունը կլինի Չինաստանը, Ամերիկան, Ռուսաստանը, որ երաշխավորեն։ Այսօր միայն Ալիևի խոսքով, որ այսօր խաղաղություն է։ Սա սահմաններ մեր հողերի մեջ նստած թելադրում է։ 300 000 ադրբեջանցի ասում է պետք է գա Հայաստանում արևմտյան Ադրբեջանն է։ Սևանը ասում է դա Ադրբեջանինն է։ Արցախի մասին մարդիկ դռները փակել են, իրենք իրենց տնում չեն կարա մնան, բայց ադրբեջանցի 300 000 պետք է գա մնա մեր մոտ։ Ու թեկուզ եթե մեկին նեղացնեն, պետք է ինքը զորքը բերի ու շարի։ Դա խաղաղություն ես համարում։ Թրամփի ներկայությամբ ստորագրությունները խաղաղություն չի։ Թրամփի ներկայությամբ 7 երկրում խաղաղության թուղթ ստորագրեցին, 7 երկիրն էլ այսօր իրար կոտորում է։ Հիմնական խնդիրը, ես այսօր ուզում եմ ասել, տես Իրանի պես պետությունը 90 միլիոն է, պայքարում են ազգովի իրենց անկախության համար, իրենց պետության համար։ Ասում են եկեք խաղաղություն, ասում եմ մինչև խոշոր պետությունները կողքս չլինեն, իրենց համաձայնություն չլինի, դա երաշխված խաղաղություն չի։ Մենք էլ ենք ուզում խաղաղություն, այսօր ոչ մեկը պատերազմ չի ուզում։ Ծառուկյանը բոլոր հարցերի պատասխան ունի, բոլորը տիրապետում է եւ իր կապերով, եւ իր ծանոթությամբ ամեն ինչով։ Ծառուկյանը 20 թվականի հունիսի 5-ին հայտարարեց, որ 4 ամսվա ընթացքում պատերազմ է լինելու եւ զոհեր է լինելու, հայտարարել են, որ հարկավոր է քայլ կատարել։ 4 ամիս եմ ասել, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր։ Սեպտեմբերի 27-ին պատերազմը եղավ։ Ոչ մեկը, ոչ ժողովուրդը, ոչ ընդդիմությունը, ոչ էլ իշխանությունը Ծառուկյանի ասածը չասին, արի մի հատ քննարկեն, եղբայր։ 4 ամիս առաջ քայլ կատարենք, դες չէր կարող լինի։ 9 ամիս Ղարաբաղը մնաց շրջափակման մեջ, մատը մատներին որևէ մեկը տվեց, օգնեցին որևէ մեկը Արցախցուն։ Իհարկե օգնեց։ Ինչով։ Ամեն ինչով։ Այդ օգնությունը որ փակել են, Սովից մեռնում էին քանի մարդիկ։ մեքենա ես եմ, 9 ամիս ես սովից եմ մեռնում դեղորայք էին։ եւ սննդամթերք Փակել ուղարկել։ ճանապարհը։ Ես դաժե երեխաներին եմ ուղարկել, իրենց եմ ուղարկել։ Ես ձեզ պարզ ասեմ, Ռուսաստանն էլ բաց թողում ունի, 100% չեմ ասում, բայց հիմնական մեղքը մերն է։ Քաղաքական հարցերը այսքանով չեն սահմանափակվում։ Ցանկանում են իմանալ ում հետ է պատրաստ միավորվել Ծառուկյանի գլխավորած քաղաքական ուժը։ Ընդամենը 3 միլիոն բնակիչ ունեցող Էդ էլ Հայաստանում չունենք, այո։ ունենք 50-60 կուսակցություն։ Մենք այդ բնակիչները եկել են, որ որպես թեկնածու ձեզ ընտրեն։ Դուք ասում եք, մենք ունենք մեր ապագայի թեկնածու։ Այո։ Խնդրում եմ ասեք, ով է այդ ապագայի թեկնածու։ Ժողովուրդը ձեզ է հավատացել եկել։ Նրան չի տեսել, չի լսել։ Մենք կուզենք նաև դա իմանալ։ Քանի որ անկեղծ խոսակցություն ա գնում, շատ Անկեղծ, հիացած եմ եւ տպավորված եմ։ Անկեղծ Անկեղծ հարցը տեղին ես տալի, որ ասում ես 80 կուսակցություն, այո, ամեն մեկն էլ ուզում եմ մասնակցի, պաշտոն ունենա, ունեցվածք ունենա, դիրք ունենա, հեղինակություն։ Աստծու կամոք, քույրիկ, ամեն ինչ ունեմ։ Այսօր ես ասեմ, ես եմ վարչապետը, լսեք, պետք է ասեն Ծառուկյանը վարչապետության համար ուզում է դիրքը պնդի, տեղը պնդի։ Դե չէ, ինձնից լավ ոչ մեկ չի կարա անի, բայց ես դա ասել եմ, որ իմ ժողովուրդը չմտածի, ես էլ եմ պաշտոնի կռիվ եմ անում, ձեր ցավը տանեմ։ Ժողովուրդը ուզում է իմանա։ Գալիս է պարոն Ծառուկյան ձայն է տալիս։ Այո։ Պարոն Ծառուկյանը անցնում է 51%-ով։ Այո։ Եվ ով է ստեղ լինելու վարչապետը Հայաստանի Հանրապետության։ Ուրեմն Կամ պարոն Ծառուկյան։ Այո, այո։ Եթե պարոն Ծառուկյանը ստացավ 15.8%, Այո։ այդ ձայները ինչ է լինելու։ Այդ ձայները 100% ոչ հին ղեկավարներին է գնալու, ոչ էլ այսօրվա իշխողներին։ Այսօր մեզ պետք է ապագայի վարչապետ, որը կարա մտածի ժողովրդի մասին, իրավիճակի մասին, վարչապետը ոնց որ ընտանիքի հայրը, Ցանկացած երեխայի պետք է հավասարաչափ նայի։ Հիմա որ ես անունը ասեմ, թող այդ վաղվա վրա մարդուն վրա գործ հարուցեն։ Հատկապես գյուղի մեծերին հետաքրքիր է՝ թոշակը բարձրացնելու հնարավորություն առաջիկայում կլինի։ Ձեր ընտրվելու դեպքում թոշակները նույնը կմնա, թե կբարձրանա։ Այսօր կա բյուջե, հավաքագրման բյուջեն, բյուջեն հավասար բաժանում է։ Պետք է այսօր տնտեսական աճ, որ տնտեսական աճը բարձրանա 1%-ը, 25 միլիարդ է կազմում աճի դեպքում։ 12% բարձրացավ 300 միլիարդ։ 300 միլիարդից կարա տրամադրի 50 միլիոնը թոշակների, 25 միլիոնը առողջապահությանը, 5 միլիոնը երիտասարդությանը, 25-ը գյուղացուն։ Պետք է հարկավոր է մեր երկրում ոչ թե միայն հարկեր ու գույք հարկ հավաքես ջրի փող, այլ հարկավոր է մեծ ներդրումային ծրագիր։ Այսօր կապն էլ կա, հնարավորությունն էլ կա, ցանկությունն էլ կա։ Լավ բան անելու համար կարևորը մարդու փողի չափսերը չէ։ Կարևորը մարդու անունն է, հարգանքն է, վստահությունը, հավատն է։ Ինչ ասել եք, դուք ձեր ասածը կատարել եք, էդի 100%։ Հարցերը շատ են, դրանց սպառիչ պատասխաններ են տրվում։ Գագիկ Ծառուկյանը մարդկանց հորդորում է միասնական լինել։ Բոլորի ցանկությունը մեկն է, որ խաղաղություն լինի, որ հայ կնոջ աչքին արցունք չլինի։ Ուզում եմ, որ մեր երկրում միշտ խաղաղություն լինի, Մի բան էլ որ ասեմ, մեր լավ, սահմանները լսեք, ամուր լինեն, ապրես, որ ապրես։ ոչ մի մայր չլացի, չողբա, Քո ցավը տա։ կորուստ չունենա։ Գյուղացուն էլ ինչ է պետք, իր հող մշակի, իր բերք ու բարիք ստեղծի, Դրա համար իր պետք է ընտանիքը պահի։ Ուղղակի մեզ պետք է թիկունք, մեզ պետք է աջակցություն։ Ես ուզում եմ ասել, որ տես խոսում եմ որպես հայ կին, հայ մայր, մեր բոլոր հայ տղամարդիկ պետք է խոնարհվեն հայ կնոջ առաջ, որտեղ մեր հայ Մեր կանայք, բոլոր մայրերը, մայրերն էլ են այդպես, մեր հայ մայրերը հայ ազգը տարբերվում այդպիսի։ են բոլոր աշխարհի ուրիշ մայրերից, որոնք կազմակերպեն, չարչարվեն, աշխատեն, ստեղծեն, հերոս երեխաներ ծնեն, Մենք դաստիարակեն։ արարող ազգ ենք, մենք արարող Փառք ու հերոս պատիվ ազգ ենք։ հայ կնոջը, հայ մորը, ձեր ցավը տանեմ։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ, ուզում եմ սեղմել ձեր Այգեզարդում Գագիկ Ծառուկյանի հետ լուսանկարվել ցանկացողները շատ են։ Չնախատեսված կանգառներ են տարբեր համայնքներում։ Վերին Արտաշատ այցը սկսվում է Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցում մոմավառությամբ։ Եկեղեցու հոգևոր հովիվը փոխանցում է օրվա խորհուրդը, միասնաբար աղոթք է բարձրացվում առ Աստված։ Պահապան ամենայնի Քրիստոս, աչք քո հովանի լիցի վերա մեր, ի տվե և ի գիշերի, ի նստիլ, ի տան, ի գնալ, ի ճանապարհ, ի ննջել և ի հառնել, զի մի երբեք սասանեցի։ Այնուհետև Գագիկ Ծառուկյանին ուղեկցում են 1872 թվականին կառուցված կիսաքանդ Սուրբ Հովհաննես եկեղեցի։ Գյուղի բնակիչները նրան այստեղ էին սպասում։ Այ, կարոտել էինք իրար։ Շատ լավ, դուք։ Ուժեղ, հզոր։ Ասեմ քեզ, այս գյուղը քեզ սիրում, հարգում է։ Սա ինքդ էլ կհամոզվես։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հա։ Ես մեր Ղարաբաղը ժենգյալով հացն ա, ես ինքս ղարաբաղցի եմ։ Հա, պարոն Ծառուկյան, մենք մեծ հույսեր ունենք ձեզ հետ։ Ցանկացած հույս իրականություն է դառնում։ Պետք է միայն միասնական լինենք ու ամեն ինչ Աստծու կամոք սաղ իր տեղում կլինի։ Ես չեմ ուզում ամպագորգոր բաներ ասել, բայց իմացեք, որ ես իմ երկիրը շատ սիրում եմ, իմ ժողովրդին սիրում եմ, իմ ուզածը որ լինի խաղաղություն, զարգացում, բարեկեցություն, բարգավաճում, որ մեր հայ ժողովուրդը գլուխները կա, խեղճացած չլինի։ Հիմնական իմ նպատակը սա է, ուրիշ ես նպատակ չունեմ։ Շնորհակալություն ձեզ։ Ես եմ շնորհակալ։ Մենք էլ շատ ուրախ ենք, Աստված օգնի ձեզ բոլորին ձեր նպատակները իրականություն դարձնի։ Շնորհակալ եմ բոլորիս, բոլորս միասին պետք է լինենք։ Շնորհակալ եմ։ Գագիկ Ծառուկյանին ներկայացնում են Հնամենի եկեղեցու պատմությունը, կարևոր համարում կառույցի վերականգնումը։ Այնուհետև գյուղացիների հետ անկեղծ երկխոսություն է ծավալվում։ Մարդկանց ուզածը մեկն է, որ լինի խաղաղություն, տնտեսության զարգացում, բարեկեցություն, բարգավաճում։ Մարդիկ ապահով, մեկ անգամ կյանք ա տված, ընտանիք ա ստեղծե, երեխեք, թոռներ, աշխատի, ստեղծի, իր կյանքը վայելի ու փառք տա Տիրոջը։ Աստված վերևից նայում է, ով ինչի արժանա, նրան էլ տալիս է, ձեր ցավը տանեմ։ Եղեք կամեցող, եղեք բարի, եղեք գնահատող։ Ծառուկյանի այցի մասին իմացել ու Վերին Արտաշատ են հասել նաև հարակից Վերին Դվինի ասորի բնակիչները։ Հրավիրում են իրենց հետ Նոր տարին, Հաբ Նիսանը նշելու։ Այն գարնան գալուստն է խորհրդանշում։ Տոնական հրավերը ընդունվում է։ Ժողովուրդն էլ որ գիտի, դուք ստեղ եք, հարևան գյուղում եք։ Այո։ Հավաքված է եւ ուզում է ձեր հետ հանդիպել։ Այսա գա մի բաժակ էլ խմենք, շնորհավորեմ։ Բրավո։ Մոտ 2000 ասորի է ապրում Վերին Դվինում։ Պահպանում են ավանդույթները, հյուրերին ընդունում են ավանդական երգ ու պարով։ Մի սրտե ձեր բոլորին ողջունում եմ։ Ես շատ ասոր ընկերներ ունեմ, որոնք կարգին ընկերներ, հզոր ընկերներ։ Ես որ հրավիրեց, հրավիրել տեղն էլ ասի, որ այդ տենազնա, որ մի մարդ են ցանկացած տարածքում, ցանկացած գյուղում, մեկի խոսքը ասում է լրիվ։ Ու այդ մարդիկ իրենք արժեք պահող են եւ ամենակարևորը լավ մարզիկներ են։ Ուժեղ, պինդ մարդ, ձեր ցավը տանեմ, հատուկ եկա, ձեզ շնորհավորեմ։ Շնորհավորելով բարեկամ ժողովրդին՝ Գագիկ Ծառուկյանը բարեկեցություն ու զարգացում է մաղթում, ընդգծում ազգային փոքրամասնությունների դերակատարումը մեր երկրում։ Ասորի ժողովուրդը հզոր ժողովուրդ է եղել, հզոր, շատ հզոր, հզոր պատմություն ունի։ Այսօր որ տեսնելով դուք ձեր ադատ ավանդույթը պահպանում եք, ձեր ցավը տանեմ։ Էդ ա մեծություն, էդ ա մեծություն, որ ադատն ու ավանդույթը ամեն ազգ իր ադատն ու ավանդույթը ունի։ Կարևորը ընդեղ էլ եմ ասել, դուք պինդ ժողովուրդ եք, կուռ ժողովուրդ եք, միասնական ժողովուրդ եք, մի մարդ եք։ Շատ հարգում, սիրում եմ, ամենակարևորը ու մեր կողքին եք այս հազարամյակներ միասին։ Մեր լավը ձեր լավն է, մեր վատը ձեր վատն է, որը միասնական, ասենք, պայքարում ենք խաղաղության համար, զարգացման համար, ամեն ինչի համար, ձեր ցավը տանեմ։ Ձեր նոր տարին թող շնորհավոր լինի։ Իմացեք ոնց որ դուք հայ ազգի համար, հայ ժողովուրդն էլ ձեր համար։ Ձեր կողքին է, պետք է փոխադարձ լինի, միասնական լինի, որ միասնական նույն հողում իրար կողք կողքի ապրում ենք։ Թող երկրին խաղաղությունը լինի, մեր ժողովրդին, ասոր ժողովրդին առողջություն, ձեր նպատակների, ցանկությունների իրականացում լինի։ Թող ձեր նոր տարին շնորհավոր լինի, միշտ ուրախ առիթներով հանդիպենք։ Մեր աչքի վրա եկեք։ Ձեր ցավը տանեմ։ Շնորհակալ ենք, որ դուք ելեք։ Շնորհավոր լինի։ Բնակիչներից մեկը մեջբերում է Գագիկ Ծառուկյանի խոսքը Արմավիրում։ Պարոն Ծառուկյան, Ասա, ասա։ Ոնց Արմավիրում են գյուղը ասել, Այո։ նույնն էլ այդ գյուղն ենք ասում, որը կայնեց գյուղի կողքը, մենք էլ կայնենք քո կողքը, գերանը Ես չեմ, ուրեմն ժողովուրդ, տես ես էլ ինձ քանի գյուղում ասում են, Ծառուկյան ջան, կայնի մեր կողքը, գյուղի կողքը, գյուղը գերան կոդի։ Ծառուկյանը ամբողջ կյանքում ոչ թե միայն գյուղացու, ամբողջ մեր հայ ժողովրդի կողքին եմ եղել։ Ուզեցել եմ լավ լինի, սաղ էլ լավ ապրեն, մարդկանց հնարություն, ուշադրություն։ Ես էլ քանի տեղ ասում Ծառուկյան, կայնի գյուղի կողքը մենք գերանք կոտեն։ Ցավը տանեմ, կայնեք իմ կողքը, սաղ դզվին, սաղ նորմալ Այ մարդ, մենք կայնած ենք քո կողքը, մենք կայնում ենք քո կողքը։ Ձեր ցավն տանեմ։ Ասորիները նաև ցանկանում են Հատիսի գագաթ բարձրանալ ու մասնակիցը դառնալ Քրիստոսի արձանի կառուցման պատմական իրադարձության։ Ունենք մի հատ խնդրանք, որ ուզում ենք մեր գյուղի երիտասարդներով այցելենք Ատիս լեռը ձեր ուղեկցությունով եւ ունենանք մի փոքր ներդրում մեր կողմից, եթե դա հնարավոր է։ Ուրեմն այսօր սաղ աշխարհից ցանկանում են, որ գան բարձրանան վերև, մասնակից լինեն Ամերիկայից, Ֆրանսիայից, Գերմանիայից, Դիպան, բոլոր տեղերից։ Եվ ստե շատ թիմակիցներ, որոնք ցանկանում իրենց կոլեկտիվներով, իրենց համայնքներով, այսօր, քանի որ ես ուրախ օրով ստեղ եմ, ուրեմն ձեր բոլորին խոստանում եմ, առաջի այցելությունը ասորի ժողովրդի հետ ա լինելու։ Ես էլ վերև իրենց դիմավորեմ։ Դա կլինի ապրիլի 10-ին, 15-ին, այնտեղ էլ ձուն ա, բայց աշխատում եմ։ Ուրեմն բոլորի ներկայությամբ խոստացա, առաջին այցը ասորի եղբայր ժողովրդի հետ, մենք իր հետ մասնակցում ենք, նկարում են, մի քար դնում եք, մի ցեղ դնում եք եւ բոլորին հավաստագրեր եք տալիս, պայմանավորվեցինք։ Տոնական սեղանի շուրջ ջերմ շփումից հետո նոր պայմանավորվածություն է։ Հաջորդ հանդիպումը Հատիսի գագաթին է։ Ես բոլորիդ շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք ձեզանից։ Քրիստոսի արձանի Մենք էլ կայնած ենք ձեր կողքին։ Մենք էլ կայնած ենք ձեր կողքին։ Մարդը այնքան մեծ տպավորություն ա թողել։ Շատ շնորհակալություն իրան, որ էսենց եկավ, հանդիպեց ու չէր մոռացել էս ազգին, էլի։ այդ դա ամեն ինչ արժի։ Ես մեծ սպասումներ ունեմ էլի այդ մարդից, որ էդ լավ բաներ կանի էս ժողովրդի համար, вообще դա ընդհանրապես։ Հատուկ մարդ էլի, ոնց որ Աստված այս մարդին ստեղծել է էս ազգի համար։ Այ վերևից է, ամեն ինչ վերևից է գալիս։ Մեծ մարդ է, հզոր մարդ է, խոսքի տեր մարդ է։ Ինչ ասել է, արել է մինչև հիմա։ Գյուղում էլ այսօր տեսաք ինչքան ժողովուրդ էր հավաքվել։ Շատ ուրախացանք, շատ մեծ պատիվ էր մեր համար այսօրվա դրությամբ, որ Ծառուկյանը եկավ մեր գյուղ։ Շատ ուրախ ենք, մենք շատ ենք հարգում իրան։ Նվիրվածություն ազգին, ժողովրդին։ Եկավ այսօր շնորհավորեց մեր նոր տարի, այդ շատ հարգանք էլի։ Մենք գիտենք, որ Աբովյանում արժի էլի ասորական համայնքը, ընդ շատ օգնում է, շատ բարեգործեր անում։ Շատ հոյակապ, շատ բարի կամեցող, շատ լավ մարդ է ինքը։ Ես տեսել եմ սաղին օգնում է ու հիանում հպարտանում ենք պարոն Ծառուկյանը։ Ասորների կողմից հարգված է ու մենք շատ ուրախ ենք, որ պարոն Ծառուկյան ունենք։ Աղայից բոշա չի դառնա, ոչ էլ բոշայից աղա կդառնա։ Ինքը աղա մարդ է։ Դրա համար էլ մենք իրան հարգում, սիրում ենք։ Իզաբելա Հովհաննիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։